Հանձնաժողովի հարգելի անդամներ, հարգելի ներկաներ, Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի համաձայն Հանձնաժողովի քննարկման եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության դատախազության 2023 թվականի գործունեության մասին հաղորդումը։ Հաղորդումը 2024 թվականի մարտի 29-ին ներկայացվել է Ազգային ժողով, իսկ էլեկտրոնային տարբերակը հասանելի է նաև նույն օրվանից սկսած դատախազության պաշտոնական կայքերում։ Հաղորդումը բաղկացած է 10 բաժիններից, որոնք վերաբերում են հանցավորության կառուցվածքին, հանցագործությունների դեմ պայքարին և հանցավորության հակաստմանը, միջդատական քրեական վարույթի օրինականության նկատմամբ հսկողությանը, մեղադրանքի պաշտպանությանն ու դատական ակտերի բողոքարկմանը, զինվորական հանցագործությունների քննությանը, կոռուպցիայի դեմ պայքարին, պետական և համայնքային շահերի պաշտպանությանը, ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձմանը, պատիժների և հարկադրանքի այլ միջոցների կիրառման օրինականության նկատմամբ հսկողությանը, միջազգային իրավական համագործակցությանը և իրավական ապահովմանը, քաղաքացիների ընդունելությանը, դիմումների ընթացքին և հանրային կապերին։ Թույլ տվեք ներկայացնել համառոտ մեր կարծիքով առավել հետաքրքրական մի քանի բաժիններից դրույթներ, կետեր, դրանից հետո սիրով կպատասխանեմ բոլոր այն հարցերին, որոնք ձեզ մոտ վստահ եմ ծագել են մեր տարեկան հաղորդմանը ծանոթանալուց հետո։ Այսպես 23 թվականին դատարան ուղարկված գործերի թիվը գրեթե կրկնակի 91.4%-ով գերազանցում է 22 թվականի ցուցանիշը։ 23 թվականին ավարտվել է 33.396 քրեական վարույթ, 22 թվականին 19.139։ Ընդհանուր իրավասության և հակակոռուպցիոն առաջին ատյանի դատարաններ են ուղարկվել 8.448 գործ, 10.170 անձի վերաբերյալ։ Համեմատության համար նշեմ, որ 22 թվականի ընթացքում դատարան է ուղարկվել 4.414 գործ, 5.214 անձի վերաբերյալ։ 23 թվականի ընթացքում դատարաններում քննված և ավարտված գործերով ևս աճի արձանագրվել։ Ավարտվել է 5080 քրեական գործ, 5485 անձի վերաբերյալ։ Այն դեպքում, երբ 22 թվականին ավարտվել էր 3208 գործ, 3690 անձի վերաբերյալ, 21 թվականին 2921 գործ, 3375 անձի վերաբերյալ։ Դատական քննությամբ ավարտված գործերով պետությանը վերականգնվել է 173.385.000 դրամ։ Միջդատական վարույթում 34.325.746.000 դրամ։ Համայնքին է նվիրաբերվել 3.970.000 դրամ արժողության փողատարածք, իսկ 3.367.000 դրամ արժողության մշակութային արժեքները հանձնվել են պատմության թանգարանի պատասխանատու պահպանությանը։ 23 թվականի ընթացքում գլխավոր դատախազությունը շարունակել է հետևողականություն ցուցաբերել բոլոր այն դեպքերի վերհանման կապակցությամբ, որոնցով դատական քննության ժամկետների ձգձգումները պայմանավորված են եղել դատախազների կողմից իրենց պաշտոնական պարտականությունները ոչ պատշաճ կատարելու հանգամանքով։ Մասնավորապես, բոլոր այն դեպքերով, որոնցով դատական նիստերի հետաձգման պատճառ է հանդիսացել, դատական նիստերին առանց հարգելի պատճառների դատախազների չներկայանալը գլխավոր դատախազությունում ուսումնասիրության առարկա է դարձվել։ Ուսումնասիրության արդյունքում 2023 թվականի ընթացքում երկու դատախազի նկատմամբ հարուցվել է կարգապահական վարույթ և նրանք ենթարկվել են կարգապահական պատասխանատվության այս հիմքով։ Միաժամանակ, գլխավոր դատախազի կողմից դատախազության ստորաբաժանումների ղեկավարներին հանձնարարվել է դատարաններում քննվող քրեական վարույթով անհրաժեշտության դեպքում ստեղծել դատախազական խումբ դատախազների ծանրաբեռնվածության պատճառով դատական նիստերից բացակայելու դեպքերը բացառելու համար։ Գլխավոր դատախազի կողմից բարձրագույն դատական խորհրդի ուշադրությունն է հրավիրվել դատական քննությունների ձգձգումների վրա, խորհրդին վերապահված լիազորությունների շրջանակներում առաջարկելով պարզել դրանց պատճառները և օրենքով սահմանված միջոցներ ձեռնարկել դրանք բացառելու ուղղությամբ։ 2023 թվականի ընթացքում դատավորներին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ դատախազության կողմից արդարադատության նախարարին է ներկայացվել 10 հաղորդում, որոնցից 5-ի դեպքում մերժվել է կարգապահական վարույթ հարուցելը, 2-ը դեռևս քննարկման փուլում է, 3 հաղորդման դեպքում նախարարը հարուցել է կարգապահական վարույթ։ Դրանցից 2-ի դեպքում դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու մասին միջնորդությամբ նախարարը դիմել է բարձրագույն դատական խորհուրդ։ Նշված միջնորդության քննարկման արդյունքում բարձրագույն դատական խորհուրդը կարգապահական պատասխանատվության է ենթարկել 1 դատավորի, նշանակելով նախազգուշացում կարգապահական տույժը։ 2 դեպքում կարգապահական վարույթը կարճվել է։
23 թվականի ընթացքում հետաքննություն եւ նախաքննություն իրականացնող անձանց կողմից թույլ տրված իրավախախտումների փաստերով ծառայողական քննություն անցկացնելու վերաբերյալ դատախազների կողմից ներկայացվել է 551 միջնորդություն, որոնց քննարկման արդյունքում 41 անձ ենթարկվել է կարգապահական տույժի, 7 անձ քրեական պատասխանատվության։ 23 թվականի ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է կոռուպցիոն հանցագործության 1404 դեպք, 22 թվականին 898, 22 թվականի համեմատությամբ հանցագործության դեպքերն աճել են մոտ 56%-ով։ 23 թվականի ընթացքում կոռուպցիոն հանցագործություններ կատարելու համար Հակակոռուպցիոն կոմիտեում քննված քրեական վարույթներով դատի է տրվել 152 պաշտոնատար անձ, 22 թվականին 63 պաշտոնատար անձ։ Կոռուպցիոն բնույթի հանցագործությունների դեպքերի աճը դատախազությունը գնահատում է ոչ որպես բացասական ցուցանիշ, հաշվի առնելով այն, որ այս հանցագործություններն ունեն լատենտային բնույթ, եւ մենք կարծում ենք, որ տվյալ դեպքում ոչ թե ավելացել են հանցագործությունների թիվը, այլ աճել է բացահայտման ցուցանիշը։ 23 թվականի ընթացքում նախաքննական մարմինների վարույթում քննված 3556 կոռուպցիոն բնույթի քրեական վարույթից ավարտվել է 908-ը, 2022 թվականին ավարտվել էր 567-ը, 306 քրեական վարույթ, 757 անձի վերաբերյալ մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան, 22 թվականին 178 քրեական վարույթ էր ուղարկվել դատարան 397 անձի վերաբերյալ։ 23 թվականի ընթացքում կոռուպցիոն բնույթի ավարտված քրեական վարույթներով վերականգնվել է 1.365.324.000 դրամ։ 23 թվականի ընթացքում դատարաններում քննվել եւ ավարտվել է կոռուպցիոն բնույթի 149 քրեական գործ, 22 թվականին նույն ցուցանիշը 99 էր։ Գլխավոր դատախազությունը պետական եւ համայնքային շահերի պաշտպանության հայց հարուցելու բացառիկ լիազորության շրջանակում 23 թվականին կատարել է 383 ուսումնասիրություն, 22 թվականին 212-ը։ Հայտնաբերվել է 447 իրավախախտում, ներկայացվել 21 հաղորդում եւ միջնորդագիր։ 23 թվականին 22-ի համեմատ շուտ 4 անգամ ավելացել է դատախազների կողմից ուսումնասիրության արդյունքներով ներկայացված հայցերի քանակը։ Եթե 22 թվականին դատախազները ներկայացրել են 91 հայց, ապա 22 թվականին 342 հայց։ Ներկայացված հայցերով վերականգնվել է նախնական գնահատմամբ շուրջ 5.063.193.000 դրամին համարժեք գույք, որը 460 անգամ ավելի է, քան 2022 թվականին վերականգնված գումարը։ Համեմատության համար նշեմ, որ 23 թվականին գումարը կազմում է 12.658.000 ամերիկյան դոլար, իսկ 22 թվականին ընդամենը 11.000.000 դրամ։ Կցանկանամ նշել, թե որ հայցերն են, որոնք բավարարվել են եւ նման ցուցանիշ են ապահովել։ Վարչական դատարանի 23 թվականի սեպտեմբերի 12-ի վճռով հաստատվել է գլխավոր դատախազության եւ ԱՕՔՍ ընկերության բաժնետերերի միջև կնքված հաշտության համաձայնությունը։ Արդյունքում պետությանն է վերադարձվել Աբովյան 3 հասցեում գտնվող ԱՕՔՍ շենքը 701.4 քառակուսի մետր մակերեսով եւ շենքի հողամասը 453 քառակուսի մետր մակերեսով։ Շենքի շուկայական արժեքը նախնական գնահատմամբ շուրջ 5 միլիարդ դրամ է։ 2023 թվականի նոյեմբերի 23-ին գույքն ամրացվել է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության պետական գույքի կառավարման կոմիտեին։ Հակակոռուպցիոն դատարանի 23 թվականի սեպտեմբերի 12-ի վճռով հաստատվել է կողմի հետ գլխավոր դատախազության կնքած հաշտության համաձայնությունը։ Արդյունքում պետությանն է վերադարձվել Արարատի մարզի Արմաշ գյուղում Երասխի 2 զորամաս հասցեում գտնվող 9000 քառակուսի մետր մակերեսով հատուկ նշանակության հողամասը եւ 993.7 քառակուսի մետր մակերեսով շինությունները։ 24 թվականի հունվարի 4-ին կրկին գույքը ամրացվել է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության պետական գույքի կառավարման կոմիտեին։ Հակակոռուպցիոն դատարանի 23 թվականի ապրիլի 4-ի վճռով բավարարվել է գլխավոր դատախազության հայցը։ Կոտայքի մարզի տարածքում գտնվող հատուկ պահպանվող կատեգորիայի 24993 քառակուսի մետր մակերեսով հողամասը վերադարձվել է պետությանը։ 24 թվականի
փետրվարի 8-ին գույքը ամրացվել է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության պետական գույքի կառավարման կոմիտեին։ Հակակոռուպցիոն դատարանի 23 թվականի ապրիլի 6-ի վճռով բավարարվել է գլխավոր դատախազության հայցը։ Կոտայքի մարզի Ծաղկաձոր համայնքի Արտավազ գյուղի 3-րդ թաղամասի 60 հողամաս հասցեում գտնվող 20021 քառակուսի մետր մակերեսով հողամասը վերադարձվել է պետությանը կրկին։ Գրանցվել է Հայաստանի Հանրապետության սեփականության իրավունքը եւ 24 թվականի մարտի 14-ին գույքն ամրացվել է պետական գույքի կառավարման կոմիտեին։ 23 թվականի ընթացքում ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման գործառույթի շրջանակներում հակակոռուպցիոն դատարանը ներկայացվել 71 հայց, որոնցով բռնագանձման ենթակա գումարի չափը կազմել է 384 միլիարդ 55 միլիոն 372 հազար դրամ։ Բռնագանձման են ենթակա նաև 832 անշարժ և 161 շարժական գույք, ինչպես նաև 283 իրավաբանական անձում մասնակցություն։ 23 թվականի ընթացքում ներկայացված հայցադիմումների ընդհանուր հայցագինը 417 միլիարդ 591 միլիոն 62 հազար դրամ արժեքն է։ Դրա մեջ ներառված չեն իրավաբանական անձում մասնակցությունը, ինչպես նաև գնահատված չեն մի շարք գույքերի շուկական արժեքը եւ սրանով պայմանավորված հայցագինը իհարկե կփոխվի։ Վստահ եմ ձեզ հետաքրքրում է, թե ինչ հայցերի մասին է խոսքը, բոլորը չեմ թվարկի, բայց երեքի մասին կնշեմ։ 2023 թվականի հոկտեմբերի 9-ին հակակոռուպցիոն դատարան են ներկայացվել ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ հայցադիմումներ, որոնցով դատախազությունը պահանջ է ներկայացրել երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանից եւ նրան փոխկապակցված 7 անձից հոգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձել։ 25 միավոր անշարժ գույք, 5 տրանսպորտային միջոց, մասնակցություն հայաստանյան եւ արտասահմանյան 16 իրավաբանական անձում, ավելի քան 4 միլիոն ԱՄՆ դոլարի ավանդարժը թուղթ, շուրջ 10 միլիարդ դրամին համարժեք փոխառությունների պահանջի իրավունք, ավելի քան 35 միլիարդ դրամ, որն իրենից ներկայացնում է ապօրինի ցակում ունեցող դրամական միջոցների մնացորդի, բարեխիղճ երրորդ անձած փոխանցված միջոցների եւ այլ ծախսված միջոցների հանրագումար։ 23 թվականի հոկտեմբերի 9-ին հակակոռուպցիոն դատարան է ներկայացվել ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ հայցադիմումներ, որոնցով դատախազությունը պահանջում է պետական եկամուտների կոմիտեի նախկին նախագահ, ֆինանսների նախկին նախարար Գագիկ Խաչատրյանից եւ նրան փոխկապակցված անձանցից հոգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձել շուրջ 200 միավոր անշարժ գույք, որոնցից 56-ը Երևանում կենտրոնում, 13 տրանսպորտային միջոց, մասնակցություն հայաստանյան եւ արտասահմանյան 29 իրավաբանական անձում, ավելի քան 1.4 միլիոն ԱՄՆ դոլարի ավանդ եւ արժե թուղթ, ավելի քան 23 միլիոն ԱՄՆ դոլարին համարժեք փոխառությունների պահանջի իրավունք, ավելի քան 23 միլիարդ դրամ, որն իրենից ներկայացնում է ապօրինի ցակում ունեցող դրամական միջոցների մնացորդի, բարեխիղճ երրորդ անձանց փոխանցված միջոցների եւ այլ ծախսված միջոցների հանրագումար։ 23 թվականի հոկտեմբերի 9-ին հակակոռուպցիոն դատարանը ներկայացվել ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ հայցադիմում, որով դատախազությունը պահանջում է Ազգային ժողովի նախկին պատգամավոր Գագիկ Ծառուկյանից եւ նրան փոխկապակցված անձանցից հոգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձել 79 անշարժ գույք, 42 տրանսպորտային միջոց, չնույնականացված 8 տրանսպորտային միջոցների ձեռքբերման արժեք 349 միլիոն դրամի չափով, զիջված պահանջի իրավունքի գումար շուրջ 33.5 միլիոն դրամ, 10 անշարժ գույքի շուկայական արժեք 39 իրավաբանական անձում բաժնեմաս ու բաժնետոմս, ավելի քան 63.3 միլիարդ դրամին համարժեք փոխառությունների պահանջի իրավունք, 12 ֆիզիկական եւ իրավաբանական անձանց տրամադրված փոխառությունների գումարի չափ, ավելի քան 16.8 միլիարդ դրամին համարժեք եւ ավելի քան 86 միլիարդ 480 միլիոն դրամի բռնագանձման պահանջ, որը հանդիսանում է ապօրինի ցակում ունեցող գույքի օգտագործումից ստացված եկամուտների եւ օրինական եկամուտներով չհիմնավորվող վճարումների փոխանցումների եւ այլ ելքերի հանրագումար։ 2023 թվականի ընթացքում ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման գործառույթի շրջանակներում դատախազությունը կնքել է 4 հաշտության համաձայնություն, որոնցով Հայաստանի սեփականության իրավունքն է փոխանցվել 6 անշարժ եւ 1 շարժական գույք, ընդհանուր համարժեքով 2 միլիարդ 100 միլիոն դրամ, ինչպես նաեւ շուրջ 79 միլիոն դրամ։ Նշված գույքերից 6-ը կառավարության 23 թվականի դեկտեմբերի 14-ի եւ 24 թվականի հունվարի 4-ի որոշումներով ամրացվել են պետական գույքի կառավարման կոմիտեին։ Նշեմ, որ գլխավոր դատախազության ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչության ձևավորումից ի վեր մինչ օրս դատարանը ներկայացվել 103 հայցադիմում, որոնցով պահանջվում է հոգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձել
Ապօրինի ցակում ունեցող ավելի քան 1070 անշարժ եւ 210 շարժական գույք եւ շուրջ 200 իրավաբանական անձում մասնակցություն։ Ներկայացված հայցադիմումների ընդհանուր հանրագումարային արժեքը կազմում է շուրջ 526 միլիարդ դրամ, որը համարժեք է 1 միլիարդ 335 միլիոն ամերիկյան դոլարի։ Ընդհանուր հայցագնի մեջ, ինչպես նշեցի, ներառված չեն իրավաբանական անձանցում մասնակցությունը եւ մի շարք գույքերի շուկայական արժեքները։